Քո սեփական բիզնեսը Հայաստանում։ Ինչպես են ծնվում գաղափարները, շունչ տանում ու վերածվում բիզնեսի։ Գիրքը ներկայացնում է բիզնեսի ամբողջ ճանապարհը, սկսած գաղափարից, բիզնես մոդելից մինչև հաջողության բարձունքներ հասնելը։ Հայկական 200 ընկերությունների օրինակն էլ ասվածը դարձնում է ավելի առարկայական։ Սա հեղինակի 4-րդ հրատարակությունն է։ Սամվել Գևորքյանը Հայաստանում բիզնես խորհրդատվության ուսուցման առաջատար մասնագետներից է։ Տարբեր ոլորտներում մի քանի հաջողված բիզնեսի հիմնադիր։ Նրա սեփական բիզնեսներ հիմնելու եւ հաջողություններ գրանցելու փորձն ու գիտելիքներն էլ գրքին լրացուցիչ արժեք են ավելացնում։ Գաղափարը դա է, սկսիր սեփական բիզնես Հայաստանում։ Շուկան դիտարկիր ամբողջ աշխարհը, եղիր նպատակաուղված, ունեցիր գաղափար եւ ամենակարևորը՝ գաղափարը կյանքի կոչիր, գործիր, աշխատիր այդ ուղղությամբ։ Գիրքը բաղկացած է 21 + 1 գլխից, որոնք բաժանված են 4 հիմնական մասի. պլանավորիր քո բիզնեսը, կազմակերպիր քո բիզնեսը, կառավարիր քո բիզնեսը, զարգացրու քո բիզնեսը։ Իսկ վերջաբանի փոխարեն գրված 22-րդ գլխի մտահաղացումը հեղինակի մոտ վերջում է առաջացել։ Հենց այդ պատճառով էլ բովանդակությունը ներկայացնելիս նշվում է 21 + 1։ Վերջաբանը գրված հետևյալ ձևով, որ ժամանակն է գործելու, ժամանակն է աշխատելու, ժամանակն է առաջնոր դառնալու, ժամանակն է նորարար դառնալու, ինչպես նաև ժամանակն է Հայաստանում բիզնես սկսելու։ Գրքի առաջին գլուխը վերաբերում է պլանավորմանը, թե ինչպես գաղափար մշակել, այն դարձնել բիզնես մոդել եւ ինչպես բիզնես մոդելը դարձնել բիզնես պլան։ Գրքի հաջորդ գլուխը վերաբերում է կազմակերպմանը, ինչպես այդ ամենը կազմակերպել, գրանցել սեփական բիզնեսը, աշխատակիցներ, տարածքներ ձեռք բերել, մարքեթինգային եւ այլ ռազմավարություններ մշակել։ Երրորդ մասում անդրադարձ է կատարվում ֆինանսական եւ մարդկային ռեսուրսների, ինչպես նաեւ մարքեթինգային կառավարմանը։ Իսկ 4-րդ գլխում հեղինակը խոսում է վաճառքների, բանակցությունների հմտությունների, սոցիալական ձեռնարկատիրության եւ այն նոր գաղափարների մասին, որ ներկայումս կան եւ առաջ են մղում բիզնեսը։ Գիրք ունի մի քանի թիրախ։ Առաջինը, այն անձին, երիտասարդները, միջին տարիքի մարդիկ, ովքեր երազում են ունենալ իրենց բիզնեսը։ Երկրորդ թիրախը, այն մարդիկ, ովքեր արդեն որոշում կայացրել են սկսել իրենց բիզնեսը։ Երրորդ թիրախը այն անձին, ովքեր արդեն ունեն սեփական բիզնես, բայց որոշակի դժվարություններ ունեն կառավարման առումով եւ փորձում են զարգացնել իրենց բիզնեսը, եւ հաջորդ թիրախը, ինչպես արդեն նշեցի, ուսանողներ, դասախոսներ, որոնց համար ձեռնարկատիրություն ուսումնասիրելու լավ ուրեմն գործիք է այս գիրքը։ Սամվել Գևորքյանն ասում է, այս գիրքը նաև այն թերահավատների պատասխանն է, ովքեր անընդհատ նշում են, որ Հայաստանը չի կարող բիզնեսի համար լավ միջավայր լինել։ Գրքի հեղինակը հակադարձում է. Հայաստանը բիզնեսի երկիր է, մնում է ուղղակի ինքնակազմակերպվել եւ գործել, իսկ այդ ամենի համար այս գիրքը կլինի լավագույն խորհրդատուն։ Հենց վաղվանից էլ այն կարելի է ձեռք բերել բոլոր գրախանութներից։ Վահագն Հակոբյան, Սեյրան Վանցյան, Հորիզոնտ։